հաղորդարարները բոյկոտեցին ավական ու հերթական նիստը, որն էր նրանց պահանջը եւ արդյոք այն կբավարարվի։ Նորում արձան ներկրվել ավելի քան 100 տոննա խոստացյալ ծննդամթերքը։ Կարեն Կարապետյանի կողմից օգնություն կտրամադրվի թիվ 32 ընտրատարածքն ընդգրկող համայնքների բնակչությանը։ Ինչպես է ձևավորվել նախկին Ղարաքիլի Սանդ Վանաձոր քաղաքի անվանման ծագումնաբանությունն ու երկու թաղամասերից մի ամբողջ քաղաքի ամբողջականացման պատմությունը։ Թումանյանի ծնունդն ու գիրք նվիրելու ավանդույթը օրվա մշակութային անդրադարձը։ Եվ ցերեկույթ նվիրված լոռու արվեստագետներ հաղորդաշարի հեղինակ և վարող Իվան Անտոնյանին։ Մարզայինի եթերում իր աշխատանքներ շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Վանաձորի քաղաքապետարանում ավական ու նիստի ժամանակ տեղի ունեցել ցույց տաքսու վարորդների մասնակցությամբ։ Պատճառը համայնքային բյուջեք անձվող տուրքն է, որը սահմանել է քաղաքի ավականին։ Ինչ տուրքի մասին է խոսքը և արդյոք հավանական է օրենքի կետի թողարկումը։ Թողարկման առաջին տեսանյութում։ Վանաձորի ավական ու հերթական նիստը փոքրինչ հետաձգվեց, պատճառը ցուցարարներն էին։ Վանաձորի անհատ տաքսիների վարորդները խնդրում ու պահանջում էին չեղարկել ավական ու որոշումը, համաձայն որի իրենք պարտավորվում են արտոնագրով և պետականորեն սահմանված 8000 դրամից զատ համայնքային բյուջե վճարել տարեկան 15000 դրամ վարձավճար։ 8000 հազիվ ենք ամսամեջ բահանում, հիմա ինչ մնաց է 15000-ը, այդ ջոգ ենք տալու, որպեսզի խնդրում եմ այդ չեղյալ հայտարարել ու զրոացնել այդ թիվը։ Մինչև Երևանի տրանսպորտը ու չգիտեմ ուր ասես գնալու է։ Սենց չի մնալու, վսյո։ Իմ ուզածը հետ։ Բոլորս գնենք նախարարություն լիցենզիաները հետ տան։ Հրաժարվենք լիցենզիաներից, թող տրանսպորտի նախարարը հիմա ասի, թե ինչ պատճառն ի՞նչն է, որ հրաժարվում եք։ Պատճառը 15000 դրամն է, որ պիտի մուծի, չեն մուծի։ Այսօր 15-20, թեկուս տանեն դատարան գործերը։ Պատրաստենք վճարել 20000, եթե մեր բոլոր ճանապարհները օրինակելի լինեն։ Բայց ո՞նց կպետք է, առաստուքի չի լինի։ Որն են մեքենաները փորձում են։ Մուծում են, 8000 մուծում են, էլի շտուրք։ Ինչի՞ չեք մեզ ծուրքերի մասին խոսում, միայն էս Նշենք, որ Թուրքը ավականին հաստատել է 2016 թվականի բյուջեի հետ 2015-ի դեկտեմբերի 23-ին։ Մարդատար տաքսու, բացառությամբ երթուղային տաքսիների վարորդներից գանձվող գումարը նախատեսված է ավտոճանապարհները բարեկարգելու համար։ Ավական ու որոշումը համապատասխանում է տեղական Թուրքերի և արձավճարների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 10-րդ հոդվածի 10-րդ և 11-րդ կետերի պահանջներին։ Միջդեր ցուցարարները նշեցին, որ Թուրք սահմանելուց առաջ ավականին պետք է մոնիթորինգ իրականացներ իրենց աշխատած գումարի ու պահանջածի միջև համեմատական տանելով։ Միան մոնիթորինգ անցկացրու, ոչ մեկը չգիտեն, մենք սպոնս ենք արված, ոնց ենք արված, ու այդ գումարները ոնց ենք արված, մոնիթորինգ դրանք չի աշխատում։ Ավականու անդամներից ոմանք մոտեցան ցուցարարներին, բարձելու նրանց պահանջը, ոմանք էլ բուրըն արձագանքեցին։ Հարցն այն է, որ վարորդները պարտավորվել են գնել շուրջ 120000 դրամի հաշվիչներ, միջդեռ բողոքում են համայնքային բյուջե ամսական 1250 դրամ վճարելու համար։ Վիճակը հանդարտեցրեց համայնքի ղեկավարը, նշելով, որ նիստերի դահլիճում բոլորը տեղյակ են բնակչության ծանր կացությանը։ Աշխատակազմի ղեկավարն էլ հավելեց, օրենքը սահմանվել է դեկտեմբերին և փոփոխություն չի կարող կրել մինչև տարեվերջ։ Այն է 2017 թվականի բյուջեի ծրագրի ներկայացում։ Հստակ սելով սպիտակի վրա գրված է, մենք իրավունք ունենք տարեկան մեկ անգամ Թուրքեր սահմանելու, այլևս ամբողջ տարվա ընթացքում մենք Թուրք սահմանելու իրավասություն չունենք։ Այ հասարակական կազմակերպությունները երբ որ խնդիր բարձրացրեցին ավտոկանգառների գումարները վերանայել, ավականին չհաստատեց, մենք այլևս այդ հարցին էլ անդրադառնալու այս տարվա ընթացքում իրավունք չունենք։ Դերեք մենք մեր իրավասությունները ինչքան ունենք այնքան պահպանենք, նաև ժողովուրդ ջան, այսօր մենք ասում ենք, տաքսիստների գումարը կրճատեն, փողոցային առևտրից գումար չվերցնեն, այս չանենք, մանկապարտեզների վարձավճարները չավելացնեն, աղբահանության գումարները նույնը թողնեն, բայց ժամանակ քաղաքային տնտեսությունը 64 հիմնարկություններ, որոնցից 20-ը մանկապարտեզա, 9 երաշխական դպրոց, 9 սպորտ դպրոցներ, մշակույթի տներ, գրադարաններ, քաղաքապետարան, ինչո՞վ ենք պարում։ Հարց եմ տալի, ճանապարհների վերանորոգում ենք ուզում, ես իմ շատ որակյալ աղբահանություն ենք ուզում, ամեն ինչ ուզում ենք, բայց դրա հիմքում կա, պարոն Մատինյան, հարցս են ձեզ է ուղում, իհարկե լավ բան ենք արել, բայց դրա հիմքերն է, մենք ուզում նայենք։
Խրկիրը հանդարտվելուց հետո ավականին անցավ օրակարգային հարցերին, դրանք 14-ն էին։ Օրակարգում ներառված էին Վանաձոր համայնքի ավականու 2015 թվականի դեկտեմբերի 23-ի, Վանաձորի համայնքի 2016 թվականի բյուջեն հաստատելու մասին, թիվ 55N որոշման մեջ լրացում եւ փոփոխություն կատարելու մասին, առաջինից 8-րդ ծրագրերը, ինչպես նաեւ թիվ 63A որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին նախագիծը։ Նիստի ընթացքում քննարկվեցին Հայաստանի խուլերի միավորում հասարակական կազմակերպությանը, գույքահարկի գծով արտոնություն կիրառելու, համայնքի ղեկավարի եւ կոմուսերվ սահմանապակ պատասխանատվության ընկերության միջև տրանսպորտային միջոցի վարձակալության պայմանագիրը լուծելու, Վանաձորի բազմաբնակարան շենքեր եւ վագեր հիմնադրամի ոչ բնակելի տարածքի անհատույց օգտագործման պայմանագրի ժամկետը երկարաձգելու, ավականու անդամների 2015 թվականի ընթացքում իստերին մասնակցության մասին եւ այլ առաջարկները։ Էրմինե Յավերյան, Մոլորակ։ Ինչպես է ձևավորվել նախկին Ղարաքի լիսան, Վանաձոր քաղաքի անվանման ծագումնաբանությունն ու երկու թաղամասերից մի ամբողջ քաղաքի ամբողջականացումը, Վաչե Մատինյանի տեսանյութում։ Յուրաքանչյուր բնակավայր նախ տարբերվում է իր անունով, ապա տեղանուններով եւ այլն։ Դրամատուրգ երգիտաբան Սամվել Խալացյանը պատմեց, թե ինչպես է առաջացել մեր քաղաքի անվանումը, նրա տեղանունները։ Խալացյանը նախ պատմեց Վանաձոր բառի ծագումը, մինչեւ օրս Վանաձոր անվան մասին տարբեր վարկածներ կան։ Վանաձոր ըստ որոշ աղբյուրների առաջացել է Վանքաձոր բառի քտարի սղումից, իսկ Սամվել Խալացյանը նշեց, որ ըստ իրեն Վանաձոր բառը ունի այլ ծագում եւ նշանակություն։ Վանքաձոր, Վանանցձոր, Վանոյի ձոր եւ այլն։ Վահի ձորը, Վահագնաձորը, Վանաձորը, Վանքը կառուցվել է մի մասը վերագրել է Վանքին, այդպես դարձել է Վանաձոր, որը կրում է նաև մեր քաղաքը այդ անունը։ Ես կարծում եմ, որ դա Վահագնաձոր անունն է։ Դեռ հեթանոսական տարիներին Վահագնաձոր մահյանները կառուցվել են երկրի ամենագեղատեսիլ վայրերում։ Հատկանշական է, որ Լոռու մարզում Վահագնաձոր նվիրված մահյաններ մի քանի տեղ են եղել։ Այդտեղից էլ մինչև այսօր Աղնիձոր գյուղի անունը, Վահագնի գյուղը, Վահագնաձորը եւ այլն։ Նախկինում Ղարաքի լիսան ուներ երկու թաղամաս, մեկը ցալկոտն էր, մյուսը Վանաձորը։ Վերջինը գտնվում է Վանաձոր կիրճի հարող տարածքում, Վանաձոր գետի ափին։ Հիմնականում զբաղվում էին անասնապահությամբ եւ երկրագործությամբ։ Նաեւ ցալկոտեցիք, իհարկե կային արեստեր։ Վանաձոր թաղամասի վերևի տարածքում նախկինում գյուղ է եղել, մինչև այսօր էլ այնտեղ կան խաչքարերի նմուշներ։ Գյուղի տարածքում գտնվող խաչքարերից որոշները տեղափոխվել են Գուգարաս թեմի առաջնորդանիս դիպակ։ Պապանի կոչվող այդ գյուղում, եթե խաչքարեր են եղել, եղել է նաև Սևյուտին պաշտամունքի վայր։ Եվ այնտեղ քրիստոնեություն ընդունելուց հետո բնական է, որ պետք է մեհյանների վրա, Վահագնի պաշտամունքի հետ տաճարների վրա կառուցվեին քրիստոնեական եկեղեցիներ։ Քաղաքի առաջին թաղամասերից է եղել նաև ցալկուտը, այն նախկինում ընդգրկել է Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու հարակից տարածքը։ Ցալկուտ թաղամասը հիմնականում ժամի թաղ կոչվող, այսինքն եկեղեցու շրջակայքի թաղամասներ, նախկինում բավականին գյուղաքաղաքի տպավորություն թողնող, գյուղի տպավորություն թողնող։ Խալեցյանը նշում է, որ այդ տարիներին քաղաքի նկարագրությունը գեղեցիկ կերպով ներկայացրել են Խաչատուր Աբովյանը, Ստեփան Զորյանը, ինչպես նաև Խորեն Ավակ Քահանա Խանզացյանը, որոնք թողել են վկայություններ, ինչպիսին են եղել, թե թաղամասի տեսքը, Ղարակրիսայի տեսքը ընդհանրապես, թե մարդիկ ինչով են զբաղվել եւ այլն։ Թաղամասը մինչև հիմա կոչվում է ցալկուտ, ցալկուտ է կոչվել նախկինում իր ծուրումուռ եւ նեղ փողոցների համար։ Նախկինում բավականին գյուղաքաղաքի տպավորություն թողնող, գյուղի տպավորություն թողնող ծուրումուռ փողոցներով, բայց հրաշալի այգիներով, իրենց ամեն մեկ իր տնամերձով եւ այլն։ Ինչևէ, տարիների ընթացքում գրեթե ոչինչ չի փոխվել։ Բնակիչների կողմից մինչ օրս թաղամասերի անունները խոսակցականում պահպանվում են։ Տարբերությունն այն է, որ ճանապարհներն են ուղիղ դարձել, ավելացել են բարձահարկ շենքեր։ Վաչե Մատինյան, Արեն Աղավելյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Նախորդին նշվեց Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը, որը նաև գիրք լինել որ է։ Ինչպես առանձնացավ փետրվարի 19-ը, ներկայացնում է Անի Հարությունյանը։ Ապրեք երեխեք, բայց մեզ պես շոպեք, ժամանակ անցավ, նրանք էլ անցան, ձվար երգեր անց, մշտարի դարձան, ու ես հիշեցի այն օրը լալիս, թե մեզ օրնելիս, ինչու ասացին, ապրեք երեխեք, բայց մեզ պես շոպեք։ Մեծանուն բանաստեղծի ծննդավայր դսեղում առավոտը խաղաղ էր բացվել, ավետելով անմահ բանաստեղծի 147-րդ գարունը։ Միջոցառումների սկիզբը տրվեց Թումանյանի տուն-թանգարանում, շնորհավորանքի խոսքով հանդես եկան մտավորականներ, պաշտոնատար անձինք, հորդորեցին շատ կարդալ Թումանյան միշտ, ամեն օր, լցվել նրա բարությամբ, քանզի ամեն տարիք ունի իր Թումանյանը։ Ես շնորհավորում եմ բոլորիս այս
աննախադեպ, չգիտեմ, չկրկնվող տոնի կապակցության բոլորիս։ Ես ցանկանում եմ, որ մեր հայ ժողովուրդը բոլորի մեջ Թումանյան լինի, ինչպես բոլորը կան Թումանյանի մեջ։ Եվ ցանկանում եմ, որ մեր սերունդը հատկապես թումանյանական ոգով դաստիարակվի, Թումանյանի հեքիաթներով դաստիարակվի, մեծանա։ Տեսեղի յուրաքանչյուր անկյունում Թումանյանի շունչներ, մինչ դպրոցականները բեմականացված ներկայացում էին հանդիսատեսի դատին ներկայացնում, Թումանյանի կիսանդրու շուրջ խմված փոքրիկները ասմունքում էին միմյանց հերթ չտալով։ Թումանյանի տուն թանգարանի տնօրենը հուզմունքով խոսեց բանաստեղծի մասին. Թումանյանին պետք է մեծարել ոչ թե միայն ծննդյան օրը, այլ տարվա բոլոր օրերին, քանզի նրա տված դասերը հավերժական են։ Թումանյանի հարյուրամյակից հետո արդեն ամեն տարի նշվում է Թումանյանի ծննդյան օրը, բայց ինձ համար սա ծննդյան օր չի, կոնկրետ մենք Թումանյանին ոչ թե պիտի մեծարենք հատուկ մենակ ծննդյան օրերին, այլ Թումանյանը մեր մեջ պետք է լինի ամբողջ կյանքում, ամեն օր, ամեն ժամ, որովհետև այն դասերը, որ մեզ տալիս է Թումանյանը, դրանք հավերժական դասեր են և ամեն հայ մարդ պարտավոր է յուրացնել այդ դասերը։ Լոռու մարզպետարանի աջակցությամբ անցկացվող միջոցառումների շարք էր սպասվում նաև Դսեղի միջնակարգ դպրոցում, սակայն մինչ այդ ներկաները ծաղիկներ խոնարեցին Թումանյանի արձանի մոտ։ Յուրաքանչյուրը իր մտքում օրհնեց մեծ հային արձակագրին, մեզ անգնահատելի գրական ժառանգություն թողնելու համար։ Իմ սիրելի համագյուղացիների անունից շնորհավորում եմ մեզ լոռեցի ծննդյան օրը, ուզենայի, որ իսկապես հայ ժողովուրդը միշտ էլ հպարտությամբ հիշի ու մեծարի իր հանճարին, հանճարը, որը որ միայն գրող չէր, այլ ինքը մեծ դիվանագետ էր, քաղաքական գործիչ էր, մեծ հայրենասեր էր, հիանալի ընտանիքի հայր էր, ունի 10 երեխա, դա մեծություն է, որ մենք բոլորս ուսանելու շատ հարցեր ունենք, ու դա Աստված, որ կարողանանք ինչ-որ չափով պահել ու պահպանել այն մեծ մարդու հիշատակը, որը որ արժանի է ամեն մի մեծարանքի։ Միջոցառումը շարունակվեց մարզկենտրոնում, Ստեփան Զորյանի տուն թանգարանում։ Օրվա խորհրդի շրջանակներում մարզի ղեկավարը գիրք նվիրեց ներկաներին, ևս մեկ անգամ կարևորելով ընթերցանության անհրաժեշտությունը մատաղ սերնդի դաստիարակության գործում։ Մեծ Թումանյանի ծննդյան օրը իհարկե տոն է, և մենք փորձում ենք այսօրը տոն դարձնել բոլորիս համար, առավել ևս, եթե նման միջոցառումներին մասնակցում են մեր դպրոցահասակ երեխաները, այլ ավելի ենք ոգևորվում և հասկանում ենք մի կարևոր բան, որ կյանքը շարունակվում է և Թումանյանը դեռ մեր հետ լինելու է երկար-երկար տարիներ, դարեր։ Վանաձորի շողակն երգչախմբի կատարմամբ հնչեցին Թումանյանի ստեղծագործությունների հիման վրա գրված երգեր, փոքրիկները ասմունքեցին, մարզի ղեկավարի և հանրապետական կուսակցության կողմից ստացան Թումանյանի քառյակների ժողովածուն։ Այն երեխաները, որոնք այսօր իրենց հետ տարան այդ գրքերը, նրանք հաստատ սովորելու են, նրանք հաստատ պիտի այդ հրճվանքը, այդ ուրախությունը պիտի կիսեն թումանյանական աշխարի մեջ, ամբողջնելու են ամբողջ այդ քարյակները և ինչու չէ նաև նրանց ընտանիքների անդամները։ Տեսեղի բժիշկը, լոռեցիների հպարտությունը և Հայաստանի այցեքարտը, Հովհաննես Թումանյանը շարունակում է ապրել յուրաքանչյուրիս մեջ և ապրեցնել բոլոր նրանց, ովքեր դաստիարակվում են թումանյանական ոգով։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Տսեղ, Վանաձոր։ Լոռու արվեստագետներ հաղորդաշարի հեղինակ և վարող Իվան Անտոնյանին նվիրված գրական երաժշտական ցերեկույթը տեղի ունեցել Լոռու մարզկենտրոնում։ Միջոցառման մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ Վանաձորի երկրորդ մշակույթի տանը կայացավ միջոցառում նվիրված Իվան Անտոնյանին։ Գրական երաժշտական ցերեկույթին հյուրընկալվել էին ոլորտի ներկայացուցիչներ, դպրոցականներ, ինչպես նաև հերոսի ավագ և կրտսեր ընկերները։
Միջոցառման ընթացքում ներկայացվեց Իվան Անտոնյանի կենսագրությունը, անցած ուղին և ձեռքբերումները։ Վերջինս ասմունքի և դերասանական ոլորտում մեծ ձեռքբերումներ է ունեցել։ Արժանացել է մրցանակների, ատաման պլատով, շքանշանի և այլն։ Թղթակցել է մի շարք հերթերի, արժանացել է պատվոգրերի մի շարք կառույցների կողմից, այդ թվում Սփյուռքի նախարարություն, Լոռու մարզպետարան և Վանաձորի քաղաքապետարան։ 2011-2013 թվականներին Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի մագիստրատուրայի կինոռեժիսուրա բաժինը։ Արվեստը այսօր դարձել է մեզ համար մի կարևոր երևույթ մեր այս, ասեմ, դաժան դարը օրերում։ Միջոցառման ընթացքում կատարումներով հանդես եկան Իվան Անտոնյանի ավագ և կրտսեր ընկերները, ովքեր հյուրերին ոգևորեցին իրենց հայրենասիրական կատարումներով։ Միջոցառման վերջում է Իվան Անտոնյանը Մաշտոց կրթահամշակութային կենտրոնի կողմից պարգևատրվեց պատվոգրով։ Հաչամատինյան, Էդգար Օհենյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ինչպես արդեն տեղեկացրել էինք, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից օգնություն կտրամադրվի ՏԻՊ 32 ընտրատարածքն ընդգրկող համայնքների բնակչությանը։ Մոլորակի տեսախցիկն այսօր ֆիքսել է 100-ից 120 տոննա սննդամթերքի ներկրումը Լոռու մարզ։ Ներկադժվար ժամանակներում իրենց խնդիրների հետ հաճախ առավել անպաշտպան են գյուղական բնակավայրերի մեր հայրենակիցները, առավել ևս ձմռան ամիսներին, սակայն հատկապես Լոռու մարզի, մասնավորապես ՏԻՎ 32 ընտրատարածքի բնակիչների սոցիալական խնդիրները մեղմելու համար տարիներ շարունակ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տրվել են բազմաթիվ աջակցություններ, այդ թվում սննդամթերք։ Առաջիկա օրերին Կարապետյանի կողմից 100-ից 120 տոննա սննդամթերք կստանան նշյալ ընտրատարածքն ընդգրկող Տաշիրի, Ստեփանավանի և Թումանյանի տարածաշրջանների բոլոր մանկապարտեզները, ինչպես նաև գյուղական բնակավայրերի բոլոր բնակիչները, իսկ քաղաքային բնակավայրերում ընտանիքների անապահովության գնահատման համակարգում ընդգրկվածները, մասնավորաբար Ստեփանավան քաղաքում 9300, Տաշիր քաղաքում 7500 անձ։ Սակայն Տաշիր և Ստեփանավան քաղաքների այն բնակիչները, ովքեր ընդգրկված չեն նշյալ համակարգում, սակայն ունեն այդ օգնության կարիքը, ցանկության դեպքում կարող են դիմել իրենց համայնքներում օգնությունների բաշխման կետեր, նրանք ևս կստանան համապատասխան աջակցություն։ Կարեն Կարապետյանի գրասենյակը տեղեկացնում է, որ սննդամթերքը համապատասխան բաշխման կետեր կառակվի առաջիկա 10-ից 15 օրվա ընթացքում, իսկ բաշխումը իրականացվի 1 ամսվա ընթացքում։ Մանկապարտեզների լիազորված ներկայացուցիչները, ինչպես նաև բնակչությունը, բաշխման մեկնարկի մասին կարող են տեղեկանալ, ապա և իրենց հասանելի սննդամթերք ստանալ գյուղական բնակավայրերում գյուղապետարաններից, Տաշիր քաղաքում կարի ֆաբրիկայից, իսկ Ստեփանավան քաղաքում սոցիալական ծառայության գրասենյակին կից երաշտական դպրոցից։ Ցանկացած խնդիր առաջանալու դեպքում կարող եք դիմել ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի Տաշիրի գրասենյակ։ Այժմ առաջարկում եմ դիտել 911-ի այսօրվա օրագիրը, ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում Լոռու մարզային փրկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Այսօր մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կխոսենք ԱՎԱԿ հրահանգիչ Սուրեն Մարանդյանի հետ։ Պարոն Մարանդյան, կներկայացնեք մարզում ինչ դեպքեր են գրանցվել։ Որով ձեզ օրվա ընթացքում ունեցել ենք մոտ, ստացել ենք մոտ 100 ահազանգ, սակայն դեպքեր, որպես այդպիսին չունենք, արտակարգ դեպքեր չեն գրանցվել, հիմնականում բնակիչներին հետաքրքրում է այսօրվա տեղացած ձյան հետևանքով ճանապարհների վիճակը։ Իսկ մարզում կան դժվարանցանելի կամ փակ ճանապարհներ։ Ցերեկվա առավոտյան կողմ ունեցել ենք դժվարանցանելի Վանաձոր-Ալավերդի ճանապարհատվածը, որտեղ առկա էր խցանում մեքենաների, սակայն այս պայծառությամբ դժվարանցանելի ճանապարհներ չունենք մարզում։ Շնորհակալություն հիշեցնեմ իմ զրուցակիցն ԱՎԱԿ հրահանգիչ Սուրեն Մարանդյանը, 911 օրագրի համար այսքանը։ Այսքանն էինք նախատեսել այդ թողարկման համար։ Ձեզ հաջողակ կիրակի եմ մաղթում, ցտեսություն։